առաջին ստանդարտ այս խաղում եւ իր ասում են Գանձասարի ֆուտբոլիստները փոխանցում կգան այն հրաπαրակ հարված եւ ունենք նաեւ առաջին հարվածը այս խաղում գլխի հարվածով փորձում է Գեղամ Հարությունյանը գրավել Ստեփան Ղազարյանի դարպասը բայց չստաթը տոնել է հենց Գանձասար կապանի նկատմամբ 4-1 հաշվով է հաղթել օգոստոսի 28-ին է տեղի ունեցել այդ հանդիպումը տեսեք չքան երկար ժամանակ արդեն եթե 3 ամիս բանանցը սեփական հարկիտակ չի կարողանում հաղթել եւ այս Շիրակի հարկիտակ Գյումրի Շիրակից Հանաստը գնդակով հարված հարվածը ստացվում է շատ ակտիվ է բանանցը եւ արդեն կարծում եմ որոշակի ով տեղակ չէր արդեն պատկերացում կազմեցիք եւ մեզ սպասում է բավական հետաքրքիր մենը Սոնդան է եկել օգնության, բայց հետևում է փոխանցում, տկան այն հրաπαրակ շրջադարձ փորձեց հարված կատարել։ Հարավի ֆուտբոլիստը ստացվեց հետո։ Կրկին գեղեցիկ հարված էր բավականին, բայց դա դուրս է գալիս է անկ Գանային հրաπαրակ, կրկին փոխանցում հաղթում դուրս գալիս Գանձասարի ֆուտբոլիստները։ Գնդակը հանձնում է մրցավարը բանանցին այնտեղ կարծես թե կանոնների խախտում է տեղի ունեցել Գանձասարի կողմից հիմա բանանցը գնդակով փոխանցում աչ եզեր Լաերսո արված եւ գնդակ այտնում է դարպասում այսպես հանդիպան 16-րդ րոպեին բանանցը աշուն մեջ առաջ անցնում եւ աչքի ընկնում Արամ Քոչարյանը մեկ ակտիվ գործողություն արդեն տեսել ենք այս ֆուտբոլիստի կատարմամբ եւ քանոր արվում բանանցը ակտիվ էր առաջին րոպեներին եւ ահա այսպես բացում է հանգաշիվը բանանցը իհարկե բավական երկար դաթարից հետո է գնդակ ու սեփական դարպասը կանցար արդեն է նպատկերը լայերսը փոխանցում արդեն դուգանային հրաπαրակի մեջտեղի հատված այստեղ գլխով պայքարում է բանանցի ֆուտբոլիստը լայերսը կոստան է Արվացում եւ հարվածը փոքրիկ չեղ է ստացվում։ Շատ ակտիվ է բրազիլացին։ Մեկնարկային օպեներին եւ բգնդակը Մուսոնդան։ Հետանգավոր կարող է լինել Գեղամ Հարությունյան եւ 1-1։ Հաշիվը հավասարվում է այսպես Գանձասարը հավասարեցեց հաշիվը թվում էր թե այդքան վտանգավոր գրող չէ եւ Գանձասարը սուր չի գրողում բայց այսպես Գեղամ Հարությունյանը հավասարեցնում է հաշիվը տեսեք կրկնապատկերը Վրեյմարը գլխով փոխանցում է կատարում եւ շատ գեղեցիկ փոխանցում է այստեղ ստանում Գեղամ Հարությունյանը ջունիոր Արա Խաչատրյան Հարված Մարինն է հարվածում Խաչատրյանի փոխանցում բավականին լավ ստացվեց Մարինին էլ շատ լավ եւ ճիշտ հարվածը ցողակի փոքրին չէ ստացվեց Հերթական վերջնամասում իհարկե ավելի շատ հնարավորություն ունի կարծես թե առաջ անցնելու Կապանի Գանձասարը Արա Խաչատրյան չկարողացավ երրորդ դիպուկ հարվածել Լայոնել Ադամս ավարտի նախորդ անգամ այս դիրքից բավականին վտանգավոր հարված կատարեց Մարինի փոխանցում տուգանային հրաπαրակ եւ այս անգամ էլ Ստեփան Ղազարյանն է փրկում իր թիմին վերած գոլից շատ լավ փոխանցում կրկին կատարեց Խաչատրյանը գրող շարունակվում է ունակե միտքս փոխանցում տուգանային հրաπαրակ առաջինը Մարինին է հասնում գնդակին բայց այս հարվածը գնում է դեպի Ստեփան Ղազարյանը եւ Բանանցի դարպասապահը շատ հեշտությամբ տիրում է գնդակին եւ այսպես Գանձասարի ֆուտբոլիստը եւ տեսեք ինչ լավ անցում է այստեղ ձեռնարկում Մուսոնդան վտանգավոր գրող շարունակում է Գանձասարի ամեն ինչ շատ լավ էր բացի վերջին հարվածից որը կատարեց Վրեյմարը եւ իհարկե քիչանց կտես
հոգիքով մելիք ձեծ եմ վերցում հնդակը Հոխանցում տուգանային նրապարակ հարված և հարվածը փոքրինչ շեղ է ստացվում, բայց գնդակը մնացել է անձասարի մոտ Հարսը Նում է տուգանային նրապարակ փոխանցում է կատարում և այստեղ չի կաղանում Հարկյանը հարված էլ դեպի դարպասը և կործում է առագոր են Որեխոն էրվից հարված այստեղ անադարձ եղավ, կարող էր այն խանգարել դարպասապային, բայց գնդակը չգնաց դեպի դարպասը և այժմ մետեղի ունենալու ճամը 17-0-0-ին Արարատը սեփական հարգիտակ կհյուրընկալի Երևանի փրունիկին, իսկ ավաղը կլինի Տուրը կենտրոնական հանդիպումը Գյումրիում կմրցեն Շիրակը և Ալաշկերտը Փոխանցում տուգանային հրապարակ Շրջադարձ հարված փորձեց այստեղ կատարել Ալեքսանդր Պետրոսյանը Այդ հարվածը ստացվեց Եվս մեկ փոփոխություն կլինի քիչ այդ սպորտի բազում Երվից հարված Հարվածը բարձր է ստացվում Անկյունային իրավունք է վաստակել Անձսրկապանը անկյունայինը իրացված է Հարված Ստեփան Ղազարյանը կրկին փրկում է իր թիմին Նա տեսեք այս փոխանցումը Եվ տեսեք կրկին կարողանում է դարպասապար փրկել Հանացի ֆուտբոլիստները կարող է վտանգավոր լինել Հայերսո ինքն է արբացում Եվ դարպասաձողն է փրկում այստեղ Գանձասարին Ինչպիսի վտանգավոր գրող է Հանացի կատարման պատեսը կատարման Մուսոնդա Ստացավ Վալմերսոնը փոխանցումը Մուսոնդա ինքն է որոշում արբացել Եվ Գնդակը դուրս է գալիս դարձի սահմանից, այստեղ կարծես է նաև գնդակը դիպավ եղավ Մարությունյանին. Անձասարը. Ուսոնդա, Ռեյմար, մտնում է տուգանային հրապարակ. Հարված, շուտողեցին, գնդակ ասնի դարպասին. Այստեղ է հեռահար, հարված էր, որը բարձր ստացվում